Հրազդանի հին աղբավայրը միակը չէ, որտեղ աղբի հետ հսկայական քանակությամբ պոլիեթիլենային տոպրակներ են կուտակվում։ Եթե աղբը չի վերամշակվում, ապա այս տոպրակները բնապահպանական լուրջ խնդիրներ են ստեղծում, դրանց քայքայման համար հարյուրավոր տարիներ են պետք։ Այդ ընթացքում մեծ վնաս է հասցվում նաև կենդանական աշխարհին։ Աղբավարին կուտակվելու դեպքում պլաստիկի թափոնները ունեն ինքնարևելու հատկություն, առաջանում են ֆուրան և դիոքսին գազեր, որոնք հասկացին են։ Հետևաբար խիստ հրատապել տարել պլաստիկ տոպրակների գործարության քանակների էական կրճատումը։ Բնապահպանական խնդիրները մեղվելու նպատակով 2022 թվականի հունվարի 1-ից մանրացախ առևտրի բոլոր կետերում կարգելվի 50 միկրոնից ցածր պոլիեթիլենային տոպրակների կիրառումը։ Այլ կերպ ասած, սուպերմարկետներն ու առևտրի մյուս կետերը նմանօրինակ տոպրակներ տրամադրելու իրավունք ուղղակի չեն ունենա։ Կշռափաթեթավորման համար օգտագործվող պարկերը, որոնք չունեն բռնակներ, բացառություն են կազմում և առայժմ չեն արգելվում։ Չնարգելվելու նաև երկրորդային հումքից պատրաստված պարկեր և տոպրակները։ Կշարունակեն օգտագործվել նաև 50 միկրոնից բարձր տոպրակները, իսկ ընդհանրապես պետությունն առաջարկում է անցնել բազմակի օգտագործման տոպրակներին պատրաստված կենսակայքայվող նյութից կամ օրինակ կտորից։ Մեր մոտ ամենահաջողված տարբերակներից փոքրիկ գրպանիկով տոպրակներն են, գնումների համար նախատեսված։ Հիմա արդեն հաջողված տարբերակները շատ են։ Արդեն 3 տարի է Քրիստինան զբաղվում է բազմակի օգտագործման տոպրակներ ու պայուսակներ կարելով։ Բիզնես գաղափարը ծնվել է Եվրոպա այցելությունից հետո։ Ամբողջական ձևածքը հանում ենք, տալիս ենք մեր կարող մասնագետին, որը կարող է օրական մինչև 100 հատ պատրաստի տոպրակ տա մեզ։ Առայժմ ձեռքով են ձևում, կարում, գործն աշխատատար է, բայց խոստովանում է, ամենադժվարը շուկա մտնելներ, մարդկանց մտածողությունն ու կարծրատիպերը փոխելը։ Հաշվի առնելով նաև Հայաստանի աղտոտվածությունը, այդ ամեն ինչ ցնեց մի հատ ամբողջական վերելուցելով, եկանք այս գաղափարին, գիտեք ոնց ենք մտածել, որ սպառողը մենք ենք, հաճախորդը մենք ենք ու մեզ ոնց կլինի հարմար։ Ամենադժվարն անցել է, Քրիստինայի հեղինակած պայուսակներն արդեն վաճառվում են մի քանի փոքր խանութներում, անգամ սուպերմարկետներից մեկում։ Մտադիրը ընդլայնել բիզնեսն ու անցնել ավտոմատացված արտադրության։ Միացեք մեզ պահպանել բնությունը, այս կարգախոսը որդեգրած Երևանի սուպերմարկետներից մեկն արդեն հուլիսից ամբողջությամբ անցել է բազմակի օգտագործման տոպրակների կիրառությանը։ Մեր կազմակերպությունը ռազմավարություն մինչև 2025 թվականը իր ամբողջ մասնաճյուղերից, հա բոլոր պետություններից դուրս բերել մեկանգամյա օգտագործման պլաստիկը։ Փորձեցինք ընտրել այնպիսի գին, որը որ հարմար կլինի և մեզ որպես կազմակերպություն և հաճախորդին։ Դրամարկղում պոլիեթիլենային տոպրակի բացակայությունը անսովոր է, բայց հաճելի, նորամուծությունը սիրով է ընդունվել, դժգոհություններ էլ գրեթե չեն եղել։ Ավելի մաքուր, ավելի հաճելի, տաք մաքրին նորից օգտագործիր։ Իսկ թափուն չի լինի արդեն։ Բոլոր խանութները արդեն անցում են կատարում, որպես բանկի աշխատակից նաև կարող եմ ասել, որ մենք էլ ենք, նույնիսկ բաժակներն ենք, մենք թղթի օգտագործում, պլաստմասից հրաժարվում ենք։ Պոլիեթիլենային տոպրակների կիրառում նորենքով արգելելու վերաբերյալ քննարկումները տևել են 1 տարուց ավելի։ Շրջակա միջավայրի նախարարությունում լսել են բոլոր կողմերին։ Տեղեկացվել են պլաստիկե հումքով տոպրակներ կամ փաթեթավորման նյութեր պատրաստող 40-ից ավելի ընկերությունները։ Կան տարբերակներ անիտրանկային հումքի, կենսակայքայվող պլաստիկի, որի օգտագործման համար մեծ ծավալի վերազինումներ չեն պահանջվում, ամեն արտադրող սարքավորման մի քանի կարգավորումներ շատ քիչ պետք է փոխվեն և լուրջ արծեր, լուրջ բնավարություն չի լինի տնտեսվարողների վրա։ Շրջակա միջավայրի և էկոնոմիկայի նախարարություններում շարունակվում են պլաստիկե հումքով աշխատող ընկերությունների վերապրոֆիլավորման աջակցելու քննարկումները։